Այսօր յուրաքանչյուրս պատահականության սկզբունքով ընտրելու ենք մեզ համար գույն եւ ամենս ունենք 10,000 դրամ բյուջե, որպեսզի գնենք ավելի շատ ապրանք մեր գույնով։ Իսկ մեզանից ով ավելի շատ ապրանք կգնի նախատեսված բյուջեով, կստանա իր եւ իր մրցակցի կատարած բոլոր գնումները նվեր։ Իսկ հիմա, Լիլիթ, ժամանակն է եկել իմանալու, թե ում ինչ գույն է ընկնում։ Գիտես ոնց։ Ոնց։ Գնա, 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 այս հենց։ Դեղին, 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 իմ սիրած գույնն, արայք։ Ես կարմիրը չեմ սիրում, բայց կարմիրի հետ այնքան բան եկավ իմ մտքին, որ ես կարամ ան։ Քեզ ինչ։ Օրինակ։ Քեզ։ Ես կարմիրով ոչ մի բան չեմ կարող առնեմ։ Ինչ։ Ինչ։ Քեզ ինչ։ Իմ մտքին էլ է եկել։ Ենյան գնա ասեմ։ Չիպսոն, չիպսոն, չիպսոն։ Գնացինք։ Գնացինք։ 10,000 դրամ բյուջե։ 10,000։ Ուրեմն ոնց հասկացաք, մենք ունենք ընդամենը 10,000 դրամ բյուջե։ Ինձ այդ 10,000-ով պետք է մի հատ, գիտեք ինչ, հաղթանակ։ Ես քանի որ հաշվից դուրս չգամ, հիմա բացում եմ կալկուլյատոր, գրում եմ այստեղ 10,000 դրամ եւ մինուս։ Ուրեմն մեր բյուջեն կազմում է 10,000 դրամ, մեր գույնը կազմում է դեղին, նենց որ մենք մտածելու բան չունենք։ Նայ, չիպսոնը ունի դեղին, ունի դեղին, չիպսոնից է կսկսենք, արի։ Լավն է, լավն է, չէ՞։ Այդքան բյուջե չունենք, արի, արի։ Պետք է առնենք պուճուր, մանր, էժան բաներ։ Օրինակ 60, 80 դրամ եթե կա տենց բան, ուրեմն հատած բաներ են։ Ես նոր տարվա առևտուրս կանեմ։ Նայեք, երեխեք, իմ բախտը բերել է, որ նոր տարին ասոցիացվում է կարմիր գույնի հետ։ Ես հիմա ինչ ուզեմ կամ կարմիր առնեմ ու նոր տարվան էլ ինձ պետք գա։ Ինչքան կարող ենք մանր առևտուր ենք անում, 80, 100, 120 դրամանոց բաներն ա մեզ պետք։ Չպետքական բաներ ա պետք, պրոստը նրա համար, որ քանակ լցնենք, արի էլի։ Դեղին կլեյ PVA, PVA կլե։ 10,000 դրամից հանում ենք մեր 180 դրամը։ Ում ա պետք էս կլեն, ոչ մեկին, բայց դե կարևորը մեկ։ Էս 320 էր, էս 80։ Ինձ պետք է 80-ը, կներեք։ Հանում ենք մեր բյուջեից։ Իսկ գիտեք ինչ է, հետաքրքիր, ձեր ամենա, ամենա, ամենասիրած գույնը։ Իմ սիրած գույնը այդ դեղինն է։ Դեղինից բացի ես ուրիշ գույն չեմ պատկերացնում իմ կյանքում, հասկանում եք, դեղինը իմ էներգիան տալիս է մարդկանց։ Տոնածառ, ջան, տոնածառ։ Երեխեք, իսկ դուք սիրում եք ամանորը։ Օրինակ, ամանորը իմ ամենա-ամենասիրած տոներից մեկն է։ Մեկ էլ ամենաշատը սիրում եմ Վարդավառը, որովհետև ամանորին շատ են նվերներ, այնտեղ Secret Santa-ը, Արսենից նվերը, Արսենից էլի նվերը, էլի նվերը, ու տենց էլի։ Ես չգիտեմ, որ սանտիմներ, բայց նա всякий 220 եմ հանում։ Համենք 200, օրը նայեք ինչ կլոր է թվերս, 300 դրամ եմ ընդամենը լծացել, ծախսել, երկու հատ բան եմ առել։ Ապա դեղին ապրանք չկա։ Հիմա մենք կրմանք։ Դեղինա, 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 բա գինը ոնց հասկանանք։ Մաքսիմում 100 դրամ, չէ՞ լինի։ 120 դրամ, անում ենք 120 դրամ։ Всё, երկու հատ ապրանք ունենք։ Կվերցնենք մի հատ նվերիկ, որը արժի 450 դրամ։ Գնում ենք գրիչ։ 200 դրամ։ Ոսի 450-ը, բայց էս ինչ ա։ Արա, հələ ինչ լավն է։ Առնեմ։ Չէ՞, խի, չուզող ես։ Առնում եմ։ Աբա, մինուս 450 դրամ։ Լավ, օքեյ, 350 դրամ։ Всё, սեղանի կտորն ունենք։ Հանած, գուբկա, 190 դրամ։ Հələ 1000 դրամ չենք ծախսել, բայց ունենք 1, 2, 3, 4 հատ ապրանք։ Երեխեք, ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որոշել եմ Արսենի համար անակնկալ անեմ ու սախ տունը տոնածառը չիպսոններով զարդարեմ։ Դե համար ոնց որ չեմ ուզում սենց խաղալիքներ առնեմ, որովհետև տոնածառի վրա չեն կարողանալու կախենք, սախ չիպսոններով եմ անելու ու դուք այդ վիդեոն կտենաք Արսենի ալիքում։ Դրա համար պետք է բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի դուք տեսնեք մեր թույն վիդեոն։ Չգիտեմ էլ ինչ է, 190 դրամը իդեալական է։ Всё, գնաց։ Մի հատիկ սենց կակաո ենք առնում, որի փաթեթավորումը դեղին է, հանած 130 դրամ։ 8800 դրամ ունենք։ Բայց մենք էլ տունը տոնածառ ունենք։ 450 դրամ հանում ենք։ Չիպսոնները, Սարա, ընկերներ, չիպսոնը հասանելի է Հայաստանի 90% սուպերմարկետներում չիպսոնը կա, նաև մարզերի բոլոր փոքր խանութներում, որ մարզում ուզում ես ապրի, մեկը չիպսոնը կա։ Նենց որ կարաս դու ես քեզ մոտակա խանութում, որտեվ չիպսոնը հասանելի է ամեն ուրեք։ Մեզ պետք է դեղին գույնը, մի հատիկ կարանք առնենք, թե չէ շատ կառնեի։ Մարդիկ որ մտնում են չիպսոն առնելու, մինիմում 3 հատ առնում են։ Մի հատ բանտիկ կառնենք, 390 դրամ։ Նասոս, ինչու ոչ։ Նասոսը արժի 330 դրամ, հանում ենք 330 դրամ, ընկերս մնում է 8510 դրամ։ Իդեալական, արի։ Բայց ես պատրաստ եմ արդյոք 650 դրամ տամ սրա։ Լավ, Արսենից համար կտամ։ Չիպսոնի փողը հանել եմ, չէ՞։ Թե չեմ հանել։ Արա չիպսոնը չեմ հանել։ Всё։ Ոտ, այսի կվերցնենք Արսենին։ Մնաց այսքան։ Քանի որ ես ավելի սիրում եմ, ես չէի տեսել ես։ Ուզում եմ հիմա այն դնեմ տեղը, ու ես վերցրեմ դրա տեղը։ Գումարեցինք 990 դրամը, դրեցինք տեղը դեն, հիմա հանում ենք 1390 դրամ։ 5720 դրամ գումար ունեմ ես հիմա բոմժ եմ։ Օ, դեղին գարչիցա։ Գարչիցան ով է ուտում, ոչ մեկ, բայց դե մեր չելենջը ուտելու համար չէ, 270 դրամ, ունենք 8040 դրամ, ու լիքը ապրանք։ Ովա, բուլիոն դեղին գույնի 50 դրամ։ Հաղթանակա, հաղթանակա, էլ ինչ կա։ Երեխեք, ես չգիտեմ դուք հասկացել եք թե չէ, բայց ես խաղալիքների հանդեպ թուլություն ունեմ։ Ու հիմա ինչքան էլ մտածում եմ, որ պետքա ես ավելի շատ գնեմ, բայց մի հատ էս հրաշքին նայեք։ Ես ոնց կարամ իրան չառնեմ ու էսի Արսենին չնվիրեմ, դե պահեմ ինձ, իրա գինը ընդամենը 1290 դրամ է։ Ընդամենը։ Խոստում եմ, ես էլ եմ առնում ու արդեն մանր-մանր բաներ եմ առնում։ Վանիլին 170 դրամ։ Դեղին, դեղին, անած 170 դրամ։ Սայլակից նայ, խնդրում եմ, սա դեղին է։ Շորս դեղին, սայլակս դեղին, գժանոց։ Ռոլտոն, դեղին գույնի, 200։ Օրա, ինչքան էր բյուջես։ Մի վայրկյան, իստորիա ունենք։ Հա, 7820, 7600 ունենք։ Արի, ինչ կուզեմ, կարամ առնեմ։ Ուժը էսի վստահ հաղթանակ ա, ջոգեր։ Արդեն երեխեք, պետք է ամենաէժաններից արդեն սկսենք, վերջացնենք, վերջացնենք, սկսենք։ Առնում ենք այս Սմեր պապիկի գլխարկը, որը արժի 250 դրամ, 4180 դրամ մնաց։ Սալուս, բրատվա, լավ ես։ Լավ։ Գիտես ինչ վիդեո ենք նկամ։ Ով ավելի շատ իր գույնով ապրանք կառնի։ Նա դեղին ապրանքներ ասա, էլի։ Հələ մի հատ ամենաէժանանոց սոկը գտի դեղին գույնի։ Էսի։ Լավ դե, խի չէ որ 390 դրամ դեղին գույնի ֆանտա։ Մեր բաժանորդը մեզ օգնեց։ Ապրես, բաժանորդագրված ես, չէ՞։ Հա։ Ապրես։ Դու էլ հենց հիմա ընկերես։ Իջի ներքև բաժանորդագրվի, որտեղ մենք ուր ենք սլանում դեպի 500 000 բաժանորդ։ Այո, դեպի 500 000 բաժանորդ։ Մեզ մնացել է ընդամենը 70 000 բաժանորդ։ Խնդրում եմ, դա դժվար չի։ Փոքրացրա վիդեոն, սեղմիր բաժանորդագրվելու կոճակի վրա ու մեծացրա վայլի կոնտենտը, չէ՞։ Խպի, դշ։ Երեխեք, ո՞րն է ավելի սիրուն։ Ալա բալա, նիցա դուսկա, բա նիցա հեքիդի բաչո, փալանչո, չո, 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 փալանչո։ Այս ենք վարձում։ Հանում ենք 160 դրամ։ Մնաց 4020 դրամ։ 7200 դրամ փող ունենք, արի։ Ընկերս, մենք հենց հիմա նկարահանման ենք, ինձ քո օգնությունն ա պետք։ Ինչ ա պետք, ասա եղբայր։ Դեղին գույնի ապրանք ասա էժանանոց։ Չիպսոն։ Չիպսոնը գնել ենք արդեն, ընկերս, դա հեշտ էր։ Լիմոն։ Լիմոն, շատ լավ, ապրես, ապրես, ընկերս, ապրես, դու օգնել ես։ Էլի մտքեր առաջանան, զանգարեք ինձ, խնդրում եմ։ Նայեք, ստեղ ինձ սիրուն ստիկերներ կան։ Նոր տարվա հետ կապված։ Ոնց մեկ վերցրեցի էս, ինքը սենց է էլի։ Սենց պետք է սիրուն հավաքել։ Ես հասկացել եմ, այստեղ նվերները իմ համար եմ առնում, Արսենին չեմ առնում։ 3500 դրամ մնաց։ Դեղին ա։ Դեղին ա, չէ՞։ Всё, ամենադեղինն ա, ճիշտ է։ Դարշը, լիմոն, արի։ Օրա պղպեղը դեղին։ Ամենա, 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 ամենադեղին պղպեղը եկավ մեր զամբյուղը։ Լիմոն։ Դեղին ա, դեղին ա, ամենապուճուն եմ վերցնում, որ գինը քիչ կայլնի, ջոգեր։ Գումարը արդեն կանենք կալկուլյատորից այն ժամանակ, երբ որ սաղ տանենք կշռենք։ Բարձի երես այս էլ։ Կարող ես հենց առնեմ սենյակում դեղին բարձրը սրանցից սարքեմ։ Լավն է, չէ՞։ Մեկ, սա երկու։ 2980 դրամ մնաց։ Ընկերներ, յուրաքանչյուրս ունենում ենք ազատ ժամանակ ու չգիտենք ինչով զբաղվենք։ Ինչ անենք, օրինակ, որ հետաքրքիր անցնի, հետո չասենք ես ինչ պարապենք։ Այ դրա համար գոյություն ունի Ռադմիր խաղը, որը քեզ կփոխանցի այնպիսի զգացողություններ, որը հնարավոր է իրական կյանքում դեռ զգացած չլինես։ Ռադմիրը նույն GTA-ին է, ուղղակի այստեղ սցենար չկա։ Այստեղ դու ես որոշում, թե ինչով զբաղվես, ինչ մասնագիտությամբ գումար աշխատես, ինչ մեքենա քշես կամ որ տան մեջ ապրես։ Ռադմիրում, ընկերս, հասանելի է ավելի քան 500 մոդելի մեքենա, որը խաղը սարքում է ավելի ռեալին մոտ։ Նաև թույն նորություն ինձ սիրող բաժանորդներիս համար։ Եթե ցանկանում ես խաղալ Ռադմիր ինձ հետ միասին, ընդամենը պետք է մտնես 18-րդ սերվեր, որտեվ 18-րդ սերվերում ես սպասում եմ քեզ ամեն օր։ Եվ նաև, ընկերս, նորեկների համար ունենք Վիզվ պրոմոկոդը, որը իրենց կտա լիքը գումար, նոր թույն մեքենա և VIP բաժանորդագրություն 7 օրով։ Ռադմիրի հղումը գտնվում է նկարագրությունների բաժնում, այն անվճար է iOS, Android հեռախոսների և նաև համակարգիչների համար։ Համակարգիչների համար Ռադմիր, իսկ հեռախոսների համար Hustle Online։ Ներբեռնիր հենց հիմա, հղումը ներքևում է։ Ոչինչ չէ որ մեկ-մեկ հատ է։ Ահա։ Հա։ Կարին կես հատ է դնենք, ոչ չպայմանացյալ է։ Էսի ուղղակի վստահ հաղթանակ է։ Մենք պետքա դեղին ապրանքներ առնենք ինչքան հնարավոր է շատ։ Էլ ինչ դեղին ապրանք կա։ Դեղին։ Հա։ Նարինջ, լիմոն։ Լիմոնը առել ենք։ Օ, մանդարին, արա, մանդարին։ Լավն էր, լավն էր։ Ամանորյա էլի։ Թուրինջ, չէ, նարնջագույն է։ Всё, շնորհակալություն։ YouTube-յան ալիքի վիդեո։ Այս չիպսոները գիտեք, էսի մերն է, էլի։ Ստե պարկովկա ենք անում ու գնաց հաշվարկը մեր։ 100 դրամ բանանն է, 163 դրամ լիմոնն է, 156 դրամը պղպեղն է։ Արա вообще փող չենք ծախսել, 6700 դրամ ունենք։ Էսի հաղթանակ չի։ Երեխեք, քանի որ ես հիմա հասկացա, որ Արսենը հնարավոր է հաղթի, ու իմ նվերները ոնց հասկացաք մնալու է իրան, ես շատ մինիմալիստական աղջիկ եմ, հասկանում եք, դրա համար ինձ պետք է ջանտամ թե թանկ չի։ Կարմիր տոպրակ։ 550 դրամ։ Մինուս 550 դրամ։ Հիմա ես գնում եմ այս բաժնից, որովհետև ոնց հասկացա, սաղ փողը էս պրծավ այս բաժնում, գնում եմ ուտելիքների մոտ մի քիչ էլ։ Եկեք։ M&M's, արի M&M's գնանք առնենք։ Դեղին է, դեղին է։ Հանած 360 դրամ։ Ահա, ու հիմա նայեք։ Արա, էսի մանկությանս ծամոնն է, երդվում եմ։ Էսի շատ եմ ես ծամել փոքր ժամանակ։ Էս ինչքան էր? 140։ Որը դե շատ են թանկացրել, այն վաղ 60 դրամ էր, թե 50 դրամ էր։ Դարը փոխվում է, ամեն ինչ թանկանում է։ Արսենի շատ եղավ լավ բաներ առնել է, եկեք։ 140 դրամ։ Մինուս 140։ Լովիզ 590 դրամ։ Բայց էս ինչ է, էսի հետաքրքրեց։ Էս էլ առանք։ Հետո, օպա, ժելեներ 410 դրամ։ 5281 դրամ փող ունենք։ Արի։ Կրուասան ենք առնում Արսենին 295 դրամ։ Արսենին վերցնում ենք մի հատ թխվածք, որը արժի 120 դրամ։ Նաուշնիկ դեղին գույնի։ Առնենք, օրը 800 դրամ։ Լավ, 800 դրամ նաուշնիկ գնաց։ Նայեք, ավտոյի հոտեր կա ու կա դեղին գույնի, չէ՞։ 360 դրամ ընդամենը, թույն առամատ ունեն ավտոս, համ էլ դեղին է։ Համ էլ մի քիչ է պետք է կան բաներ առնենք։ Գնաց։ Շնգ։ Մնաց 1875 դրամ։ Էս ինչ է։ Էսի կառնենք։ Ընդամենը 160 դրամ է։ Մինուս 160 դրամ։ Մինուս։ Ահա։ Շանկ էր, դեղին գույն։ Ինչ վատ է։ Փողոցում շուն կտնենք, համ էլ կեր կտանք։ 3910 դրամ մնաց։ Առնում ենք կոլա։ Եկեք։ Նայեք, կարամ բիբար առնեմ, կարամ լոլիկ առնեմ մի հատ։ Ամեն մեկից մի հատ որ առնեմ ամոթ, հա։ Առնում եմ կոլա, որը արժե 210 դրամ։ 1500 դրամ է մնացել։ Դեղին գույնի տետր։ Սիրուն է տետր, այսի Լիլոյին կնվիրեմ, որ ես կնայեմ։ Դնում ես, չէ՞։ Ահա, վերցնում ենք մի հատ սուրճ, որը արժե 80 դրամ։ Այս ինչ է։ Դեղին գույնի չգիտեմ, ինչ որ սարք ատամիկներով։ Թույն է, իդեալական է, կարևոր է ժան 240 դրամ, չգիտեմ ինչ համար է, էսի, բայց 240 դրամ է իդեալական։ 140 դրամ, 240 չի։ 140 вообще իդեալական, հանած 140։ Էս вообще վրես չի երևա, ոնց որ չառանք։ Դու գիտես ես ինչ եմ վերցնելու։ Չգիտես։ Դու օպերատոր ես, բա, դու օպերատոր։ Արի, արի։ Այս հրաշքին եմ վերցնում, այս գանձին եմ վերցնում։ Ես սա գումարը առանձին կվճարեմ, ոչինչ։ Հանում ենք 200 դրամ։ Մեր չիպսոները 200 դրամ է։ Մնաց 1225 դրամ, բայց արի ստեղ կանգնենք, մի հատ չիպսոնս վայելեմ, նոր գնանք, որ կարող է ուղեղս ավելի լավ աշխատի, էլի։ Կարող է չէ, հաստատ ավելի լավ աշխատելու։ Անջատի։ Կոպճուն թուղթ։ Դեղին է, դեղին է, 100% դեղին է, 110 դրամ։ Իսկ ինչ մինիմալիզմ առևտուր անող ենք մենք ընկերս, խնայող, մի հատ խփի, քիշ, խնայողներով ենք։ Մի հատ պանրիկ ենք առնում, որը արժի 150 դրամ, մնաց 1075 դրամ։ Ճուտիկ, պանրիկ։ Այսի Լիլոյին սրանից առնեմ, գիտես ոնց կուրախանա։ Հենց զարթնի ինձ կհիշի։ Ասի, հիշում ես Արսենը ինձ վադիկ նվիրեց։ Առնեմ, արա, 1500 դրամ է։ Էսի որ շայմ խոստանում եմ Լիլոյին կնվիրեմ։ Նստի ու հսկի, որ ոչ մեկ ոչ մի բան չտանի։ Kill me on the block, block, baby, block, baby. What? Kill me on the block, block, baby. Կարաս համել չիպսոն վայելես։ Ան, վայելի։ Առնում ենք իոգուրտ, իոգուրտ, մինուս 390 դրամ։ Այ ծաղկաման, ինչ վատ է, 700 դրամ, հանես 700 դրամ։ Ծաղկամանը մեր տանը պետք կա։ Դժվար, բայց եկեք առնենք։ Ելակ կառնեմ ինձ։ Բայ, Էս ինչքան էր, երեխեք, էս ելակը, մինուս 455 դրամ։ Եթե մի վայրկյան պահում եմ, լայքում եք վիդեոն։ Մի վայրկյան է եղել է, լայք։ Էսի հոսան վաճառքի է։ Էսի վաճառքի է, չէ՞։ Հա։ Դե են գույնը ապրանք։ Փուչիկը նայեք, մաքսիմալով եմ հաշվում, գին չկար գրած, 250 դրամ, էդի պատալոգ գինն է։ Արի, ունենք 970 դրամ։ Արի ընկերս։ Լավ, եկեք գնանք կասա, կարող այնտեղ լինի կարմիր ինչ-որ բան, որ չէի ֆիքսել։ Եկեք գնանք կնայենք։ Եկեք։ Հին գույնի ապրանք, ալյոնկա։ Անաց 150 դրամ։ Աբա, 820 դրամ, արի։ Հայ, երդվում եմ, մարդը չկան իր փողը ծախսի նորմալ։ Դեղին գույնի ապրանքս որս է։ Չի գալի, չէ՞։ Կրշկեն դեղին է, չէ՞, սի դեղին ապրանք է։ Всё, 320 դրամ։ Արի, արի, անձեռոցեք, իմ արև։ Դեղին է, 410 դրամ։ Ու այսքանով մենք ավարտում ենք։ 91 դրամի դե դժվար բան գնենք, 10,000 դրամի մենք գնեցինք ուղղակի լիքը մանր, բայց շատ քանակի ապրանքներ, որը վստահաբար մնալու է ինձ։ Ես անձ չգիտեմ քանիսն եմ իհարկե օգտագործելու, բայց դե կարևորը հաղթանակն է։ Վճարենք 10,000 դրամը ու արդեն գնանք, հաշվենք, թե ում ապրանքն է ավելի շատը։ Այդ ժամանակ նոր արդեն վստահ կարամ խոսամ։ Հիմա հələ չգիտեմ Լիրոն ինչ արել։ Լավ, մեր վերջին գումարով ես կառնեմ։ Եվ կհանեմ գումարից 130 դրամ։ 100 դրամ։ 100 դրամի տոպրակ հազիվ այսքանը վերցնեմ, լցնեմ։ Չէ՞։ Չէ։ Bye։ Ուրեմն սիրելի Լիլիթ, դու կատարել ես քո առևտուրը, չեկդ մոտդ, հա։ Չէ, թափել եմ։ Բայց 10,000-ի, հա։ Քարտով ունեմ մոտս, հա, որ Նայ, նայ, ես քեզ հավատում եմ, ես իմն է ցույց տամ, որ հետո չասեք, էլի, խիասենք, խիանենք, բան։ Րոպե, ես էլ քեզ Որտեվ իմը ցույց տամ։ մարդիկ, որ իրանց պարտությունը տենում են, նայել է։ Ահա։ Նայել ես մեծ է չեկը, Սարա։ 9879 դրամ։ 9600 ինչքան։ Ա, դաժե դու զապաս էլ ես ունեցել։ Հասկանում եմ ես քեզ, ոչինչ, հատ-հատ հանում ենք ապրանքներ ու տենում ենք ումն է ամենաշատ ապրանքը, օքեյ։ Լավ։ Խնդրում եմ, մի հատ հենց էս պահին կոմենտերում գրի ով է հաղթել։ Նայեք, էս իմ տոպրակն է, առաջինը արի ես հաշվենք։ Էս էլ իմ փուչիկն է, առաջինը արի ես հաշվենք։ Մեկ-մեկ ունենք։ Ունենք։ Всё, давай։ Նե ինչ եմ արել։ Հիմա իմն է լավը թե քոնը։ Ես ստեղ լիքը լավ Էսի քեզ բաներ եմ ունեմ։ գիտես, չէ՞ արել։ Բայց եթե հաղթես, եթե չէ, չեմ տալու։ Давай, երկրորդ ապրանքը։ Երկու։ Էդ ինչ արա։ Ա, երկու։ Հələ դու էդի։ Սա դու երևում է որ ես Դե եմ։ քոնը ցույց տուր, լավ։ Իմը վանիլին, ձմեռ պապի գլխարկ, փուչիկին ասոս։ 5-5, 5-5, անի։ Վեց։ Էդ ինչ է, բանցիկ, բիբար դեղին գույնի։ Էս ինչ է, նամակներ գցես ձմեռ պապու համար։ Արա, սա նոր տարվա համար է։ Արա, ես վիդեոյի դեմից չի ասում, որ սենց բաներ առնելու։ Նայեք, 3, 2, 1։ Դեղին գույնի ֆանտա, իդեալական է, իդեալական է։ Էդ ինչ է։ Հəs քեզ եմ, քո համար եմ առել, որ ուտես։ Քաղցր բամբակ, ա։ Էս էլ քո պատասխանը, էս ձմեռ պապին նամակ կգրես, կուղարկես Սանտա Կլաուսին, օքեյ։ Ինչո՞։ Էսի չգիտեմ ինչ ա, բայց 140 դրամ էր առա, սենց բան ա։ Գուբկա, Աղանները լվան իսկ իմը կլեյ ա։ Դու ուտելու բան չես առել, ես չեմ հասկանում, էս ինչ ա։ Բացիր ես։ Օ, լավ բան ա։ Էսի կարանք վրեքներս գցենք։ Давай։ Ահա, ահա։ Իմն է M&M's-ներ, գուբկա։ Կոմ, ո՞ր ես սիրում բաներ ես առել դու։ Ալյոնկա։ Այդ երգը լսել ես, ты шоколадная девчонка։ Նաուշնիկ, արա։ Քոն ինչ ա։ Տպեր, ստիկեր ա էս։ Հա, ստիկեր ա։ Օքեյ։ Ա, լիմոն։ Հա, լիմոն։ Դուր ուտեմ էլի։ Հավասար ա, չէ, դի, всё, էդ էլ անցանք։ Գուշակ, էս ինչ ա։ Ձեռնոց, արա, ձեռնոց, այո։ Ուա, չիպսան։ Ես գիտեի, որ դու էդ առել ես, չէիր կարա դու չիպսոն չառնել ու չվայելենք էս համը։ Հələ ինչ ա դառե, հրաշք ա, չէ՞։ Թազա պարտիան ա։ Ասա որ լավն ա, գիտես։ Coca-Cola, is just love is։ Մեկ։ Ապուշություն, իմը տետր ա, քո համար եմ առել, որ տերևներին նայես։ Կակաո, կակաո։ Հա, յոգուրտ։ Ես էլ գրիչ։ Դեղին գույնի ա, դեղին գույնի ա։ Ավտոյի հոտ։ Արա դու որ էսի լավ բան ա, էսի դու ուտեմ, էլի։ Ծամոն, ծամոն, ծամոն էլ ունենք։ Հա, անցանք, հա, էդի ես կուտեմ արդեն։ Շոնկեր։ Արա ապրանք։ Բրծավ, էդքանն էր ապրանքները։ Դե նայ, դե նայ, էսի հավասարվավ, չէ՞։ Նայ։ Մեկ ապրանք ավել։ Նայ, արա, Երկրորդ ապրանք ավել։ Երրորդ ապրանք ավել։ Չորրորդ ապրանք ավել։ Հինգերորդ ապրանք ավել։ Վեցերորդ ապրանք ավել։ Ռաունդ։ Էսի վստահ հաղթանակ էր։ 6, 6 ապրանք ավել։ Դուք բերանով եք ասում 6 ապրանք ավել։ Իսկ ընկերներ, այսքանով մենք ավարտում ենք մեր այսօրվա հաղթանակած վիդեոն։ Եթե դու հավանեցիր, լայքիր վիդեոն, բաժանորդագրվիր ալիքին, Լիլիթյան դե տխուր ա, բայց ոչինչ, մի օր ինքն եք ուրախանա։